Անվախ մտածողություն, եզակի ստեղծագործական ոգի, այնքան ներդաշնակ, այնքան տիեզերական, այնքան մարդկային թեթևության և խորության կատարյալ սինթեզ։ Ուշ սկսեց, ցավալիորեն շուտ ավարտեց, ասում էին կոմպոզիտոր Հարություն Դելալյանի ընտանիքի անդամները, մտերիմները, պարզապես նրա երաժշտությունը ճանաչողները։ Վաղամերիկ կոմպոզիտորը հայկական արդի երաժշտության ինքնատիպ ու յուրօրինակ ստեղծագործողներից է, ճակատագրի բերումով մասնագիտորեն շատ ուշ է սկսել զբաղվել երաժշտությամբ, Երևանի կոնսերվատորիայի ընդունվել, 35 տարեկանում աշխատել ընդամենը 13 տարի։ Գործերը նույնպես շատ չեն, գրել է մոտ 25 ստեղծագործություն, սիմֆոնիաներ, կոնցերտներ, սոնատներ, 1982-ին ստեղծվել է նրա նշանավոր նվիրում Կոմիտասին դաշնամուրային սոնատը։ Շատ երկար տարիներ է, ինչ առնչվում եմ Դելալյանի երաժշտության հետ, կատարում եմ նրա Կոմիտասին նվիրված սոնատը, որը շատ-շատ եմ սիրում, շատ ոգևորիչ տպավորություն ունի այդ սոնատը, թե ինձ համար, որ ամեն անգամ տարբեր եմ կատարվում, տարբեր եմ զգում Դելալյանի երաժշտությունը, թե ունկնդրի կողմից։ Նորարարական լեզվով գրված ստեղծագործությունը Երևանում կատարել է դաշնակահար Հարություն Փափազյանը։ Մի քանի տարի անց նույն երաժշտի կատարմամբ այն հնչել է Տորոնտոյում, այնուհետև Վաշինգտոնում, Սպիտակ տան համերգային սրահում, Քարնեգի հոլում։ Փափազյանի ամերիկյան հյուրախաղերը աննախադեպ ալիք են առաջացնում, հայրենիքում այնքան քիչ կատարվող և համեստ ճանաչում ունեցող կոմպոզիտորի տաղանդի և երաժշտության նոր հնչողության մասին ամերիկյան երաժշտաքննադատներն են սկսում գրել և խոսել։ Խորհրդայի կոմպոզիտորի մասին գրում են Նյու Յորքի և Վաշինգտոնի թերթերը, իսկ Բոստոնի և Լոս Անջելեսի համերգներից հետո Դելալյանը ստանում է Կալիֆոռնիայի կինոյի և հեռուստատեսության խորհրդի սուպերստար և ոսկե փառապսակ պարգևը։ Միացյալ Նահանգներից ուղարկվում են համերգների, այցերի հրավերներ, նոր գործերի պատվերներ, Դելալյանի հետ սկսում է համագործակցել Արամ Ղարաբեկյանը։ Արամ Ղարաբեկյանը, որ նույնպես այդ ժամանակ գտնվում էր արտասահմանում և հայրիկիս չէր ճանաչում, այդ առաջին հանդիպումը եղավ այլ ստեղծագործության ստեղծման առիթը, խնդրեց հայրիկիս, որպեսզի իր օրկեստրի համար ևս մի ստեղծագործություն գրի։ Շատ ուրախ եմ, որ այսօր այդ կատարողների ցանկը գնալով ավելանում է և շատ երիտասարդներ հատկապես, այս փաստը նույնպես ինձ շատ ուրախացնում է, որ հատկապես երիտասարդները դիմում են և խնդրում այդ պարտիտուրները, նոտաները, որպեսզի իրենք նույնպես կատարեն։ Դաշնակահար Սեթրակ Երկանյանը հիշում է, որ ամերիկյան հաջողությունից առաջ Դելալյանի գործերը քիչ էին հնչում, հիմնականում կոմպոզիտորների միության սեկցիաների համերգներին, դրանց մասին հանրային կարծիք չկար։ Մի օր փողոցում պատահական հանդիպման ժամանակ Դելալյանը հրավիրում է իր տուն հատուկ սոնատը լսելու։ Լսելով Փափազյանի կատարմամբ ձայնագրությունը, Երկանյանը խնդրում է գործի նոտաները և հեռանում։ Այդ օրվանից նվիրում Կոմիտասին երկը երաժշտի մշտական նվագացանկում է, ասում է, սոնատը մի յուրահատուկ զորություն ու ազդեցություն է թողնում ունկնդրի վրա։ Սոնատի ազդեցությունը իր խիստ ձայնային ելևեճային մի առանձնահատուկ ուրույն մտածելակերպի մեջ է, ձայնի դրսևորման, ձայնի ինքնաբացահայտման, ձայն ելևեճ, որտեղ զարմանալիորեն հազարամյակների հայկական ձայնի ֆենոմենը կա։ Երբել որտեղ էլ հնչել այդ սոնատը, ունեցել է բացառիկ ազդեցություն։ Պարզապես ունկնդրին ինքը լրացրել է, հանդիսատեսը պապանձվել է։ Հարություն Դելալյանի գործերը պահանջված են նաև այսօր կոմպոզիտորի մահվանից 25 տարի անց, 90-ականներին երջանկահիշատակ Արամ Ղարաբեկյանի խոսքը Դելալյանը ժամանակից առաջ է դեռ արդիական է հնչում։ Հերմինե Հակոբյան, Գարեգին Պապոյան, Մշակութային ազդագիր։